Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք Պետական իրավական հարցերի մշտական հանձնաժողովի թիվ 9 նիստը, քվորում ունենք, նիստը հայտարարում եմ բացված։ Հարգելի գործընկերներ, նիստի օրակարգը տեղադրված է եղել Ազգային ժողովի կայքէջում, ինչպես նաև ուղարկվել է ձեզ ձեր էլփոստի հասցեներին, դուք հնարավորություն եք ունեցել դրան ծանոթանալու և առաջարկում եմ հաստատել մեր նիստի օրակարգը։ Ովքեր են կողմ։ Միաձայն կողմ։ Հարգելի գործընկերներ, մեր նիստի այսօրվա օրակարգում ընդգրկված է մեկ հարց։ Հայտարարության տեքստ ներկայացված Ազգային ժողովի «Պատիվ ունեմ» խմբակցության կողմից պետություն ազգային եկեղեցի հարաբերությունների ներկա վիճակի առնչությամբ։ Բայց հարցը հետևյալն է, որ պարոն Մամիջանյանը տեղեկացրել է, որ ապրիլի 2-ին իրենք կազմակերպում են լսումներ այս հայտարարության տեքստի վերաբերյալ և հնարավոր է, որ այդ լսումների արդյունքներով իրենք ստիպված լինեն լրամշակել այս հայտարարության տեքստը, հետևաբար խնդրում է պարոն Մամիջանյանը մինչև 2 ամիս ժամկետով հետաձգել այս հայտարարության տեքստի քննարկումը։ Հետևաբար, հարգելի գործընկերներ, ինչպես և ասեցի, մեր նիստը կտևի 1 րոպե այս կապակցությամբ։ Շնորհակալ եմ բոլորիդ ներկայության համար։ Նիստը հայտարարում եմ փակված։ Շնորհակալություն, ցտեսություն։